Այո, մենք ունենք թշնամի եւ այդ թշնամին Ադրբեջանն է։ 12 ամյա Վաղինակ Գրիգորյանի դեպի դպրոց ճանապարհը կարճած ազգը չի կարողի ինձ թշնամի չլինել։ Մեր երիտասարդները գնում են դրսում սիրուն միջոցառումների են մասնակցում դրսում մեծացած ադրբեջանցիների հետ գալիս ասում, բայց իրենք լավն են, ուզում են խաղաղ ապրեն եւ այլն եւ այլն։ Ես իրենց բոլորին հրավիրում եմ մեր նկուղում 2 օր ապրելու։ 3 տարեկան երեխաներին մանկապարտեզում ասում են ձմեր պապիկը չի եկել, որովհետև հայերը չեն թողել։ Մեր տղաները ավելի ուժեղ բանակ, ավելի կանգուն Արցախ, ավելի ուժեղ սահման ունենալու հավատով են իրենց կյանքը հայրենիքի զոհասեղանին դրել։ Ինչ պայմանագրով սահման գծելու մասին է խոսքը։ Իմ շատ սիրելի ընկերներ, մենք զիջելու հայրենիք չունենք, մենք դեռ պայքարի մեջ ենք։ Մեր զոհված ընկերները մեզ զրկել են որևէ բան զիջելու իրավունքից։